Ինչ արտադրատեսակների վրա է այսօր կենտրոնացած Սավ հոլդինգի արտադրամասը։ Արտադրամասի իմ ենթակայության բաժինը կենտրոնացած է ջերմային թղթերի, QR կոդերի համար նախատեսված պիտակների, ինքնակպչուն պիտակների եւ SG թղթերի արտադրության վրա։ Ինչով են այս արտադրատեսակները կարևոր շուկայի համար։ Այս արտադրատեսակները շուկայում ունեն մեծ պահանջարկ եւ մեր արտադրական հզորությունները թույլ են տալիս բավարարել շուկայի պահանջները։ Ո՞ր ոլորտներում են հիմնականում կիրառվում Սավ հոլդինգի արտադրանքները։ Մեր արտադրանքը լայն կիրառություն ունի մանրածախ առևտրում, սուպերմարկետներում, բանկային եւ բժշկական հաստատություններում։ Ինչպե՞ս է իրականացվում QR կոդերի համար նախատեսված պիտակների արտադրությունը։ QR կոդերի համար նախատեսված պիտակների արտադրությունը իրականացվում է բարձր ճշգրտության սարքավորումներով, ապահովելով հետագա տպագրության կայուն որակ նույնիսկ ինտենսիվ օգտագործման պայմաններում։ Ի՞նչ վերահսկողության փուլեր են անցնում այս պիտակները մինչև հաճախորդին հասնելը։ Արտադրության ընթացքում պիտակները անցնում են մի քանի վերահսկողության փուլ, սկսած հումքի ստուգումից մինչև վերջնական փաթեթավորում, որպեսզի համոզվենք, որ յուրաքանչյուր խմբաքանակ համապատասխանում է մեր որակի չափանիշներին։ Ի՞նչ առավելություններ ունի այս արտադրանքը ներմուծվող տարբերակների համեմատ։ Մեր արտադրանքի առավելությունը հիմնականում կայանում է որակի վերահսկման, հաճախորդի պահանջներին արագ արձագանքելու եւ մատակարարման հնարավորության մեջ։ Բացի այդ, տեղական արտադրությունը թույլ է տալիս ապահովել ավելի ճկուն համագործակցություն։ Կարո՞ղ եք իրականացնել մեծ ծավալի պատվերներ կարճ ժամկետում։ Այո, մեր արտադրական հզորությունները եւ տեխնոլոգիական հնարավորությունները թույլ են տալիս իրականացնել մեծ ծավալի պատվերներ նույնիսկ կարճ ժամկետներում, ապահովելով բարձր որակ։ Ի՞նչ է ջերմային թուղթը եւ որտե՞ղ է այն կիրառվում։ Ջերմային թուղթը հատուկ մշակված թուղթ է, որը տպագրվում է ջերմային ազդեցությամբ առանց թանաքի օգտագործման։ Այն լայնորեն կիրառվում է դրամական ապարատներում, POS համակարգերում եւ տարբեր տպիչ սարքերում։ Ի՞նչ տեսակների եւ չափերի ջերմային թղթեր եք արտադրում։ Մենք արտադրում ենք տարբեր չափերի ջերմային թղթեր, նախատեսված POS տերմինալների, դրամարկղային սարքերի, բանկոմատների եւ այլ մասնագիտական սարքավորումների համար։ Կատարում ենք նաև անհատական չափսերի արտադրություն։ Որքա՞ն կարևոր է հումքի որակը այս արտադրատեսակի դեպքում։ Հումքի որակը այս արտադրատեսակի դեպքում չափազանց կարևոր է, քանի որ հենց այն է որոշում տպագրության հստակությունը, թղթի դիմացկունությունը եւ վերջնական արտադրանքի ընդհանուր որակը։ Ինչպե՞ս եք վերահսկում որակը արտադրության ընթացքում։ Արտադրության յուրաքանչյուր փուլում իրականացվում է տեխնիկական վերահսկողություն՝ սարքավորումների ճշգրտությունից մինչև պատրաստի արտադրանքի ստուգում։ Ի՞նչ առանձնահատկություններ ունի էխոսրտագրության թուղթը։ SG թուղթը նախատեսված է բժշկական սարքավորումների համար։ Ունի հատուկ գծանշումներ ու բարձր զգայունություն, ինչը թույլ է տալիս ստանալ ճշգրիտ եւ ընթեռնելի արդյունքներ։ Ո՞րն է ձեր գլխավոր առաջնահերթությունը որպես արտադրամասի ղեկավար։ Իմ գլխավոր առաջնահերթությունը կայանում է արտադրության կայունության, բարձր որակի պահպանման եւ թիմի արդյունավետ աշխատանքի ապահովման մեջ։ Ի՞նչ ուղերձ կփոխանցեք գործընկերներին եւ հաճախորդներին։ Մեր նպատակն է շարունակաբար զարգացնել արտադրությունը, ապահովել կայուն որակ եւ առաջարկել հուսալի լուծումներ շուկայի համար։ Մենք աշխատում ենք նույն սկզբունքով ամեն օր, քանի որ ձեր վստահությունը մեր շարժիչ ուժն է։